Ծիծաղաղիդ վանացովի փոքրիկ յուղի ծարապյան ծովներ մտնում գաղթագողի ամեն գիշեր մի տղա հանկարծ դղուր շրթունքներին Սարած մնաց երկու բար Այն օրվանից սիրո համար Կղզին կոչվեց աղ թամար Ինչ ա փոխվել Արկա։ Ոչ մի բան Ուղղակի չեմ հասկանում ինչի չի վստահում Ոնց հասկանում եմ իզուր ասեցի Իզուր չի Հրո շատ խառնես կարող եմ միտեղ նստենք Արի տեստվենք բայց մի ժամից ու այդքան մի մտածի աղջիկա հիմա խառնա չի հասկանում Հա ինչի՞ց է խառը Ես ինչ իմանամ ես աղջիկներից գլուխ չեմ անում բայց դե հաստատ խառնա էլի որ մազերի գույնը գարջիցայի գույնա ներկել Ոնց տեսել ես Թամարին Հրո Ես կգամ գրիկ, բայց այդ ոչ մի բան չի նշանակում Եթե անկեղծ Չէի հավատում, որ կհամաձայնվես, զարմացած եմ Չէիր հավատում, թե ուզում էիր, որ ասեմ չեմ գալիս Ես քո անկեղծ կլինեմ, գրիկ Իմ մոտ նենց տպավորություն է, որ դու ես ամեն ինչը ուղղակի անում ես, որ պարտքդ կատարես Դե ինձ լավ չես ճանաչում Ու եթե ես չուզենայի, հաստատ իմացի երբեք, ոչ մի պարագայում չէի Ես երբեք իմ ցանկություններին դեմ չեմ գնում, հանուն պարտականությունների Ու ես ուզում եմ ամեն գնով պահեմ այն ամեն ինչ, ինչ իմ համար թանկ է Ավելի ճիշտ, ես նոր եմ գտել բան, որը զգում եմ, որ իմ համար թանկ է Ռաֆ, ես քեզ կսպասեմ, քո ուզած օրը Ոնց տեսել ես Թամարին Հա, տեսել եմ Արկո Երբ եք հանդիպել Արկո հատուկ չենք հանդիպել Մեր տուն էր եկել Ու հիմա չեմ էլ հիշում մաման է ասել, թե ես եմ տեսել Լավ, բա ինչ չասեցի, որ ձեր տուն է գալու Այդ ինչ կարևոր է հիմա Հրո որ կարևոր չլիներ չէի հարցնի Դու շատ լավ գիտես, ես ոնց եմ ուզում իր ամեն քայլից տեղյակ լինեմ Արկո հիմա ամեն անգամ, երբ Թամարիկը գալու է մամային տեսնելու, պետք է զանգեմ քեզ տեղյակ բա, հա? Այսինքն մի քանի անգամ է եկել, հա? Չեմ հիշում Արկո դու շատ լավ գիտես, չէ՞ որ մամայի ու Թամարի հարաբերությունները լարված էին Մարիի պատճառով Ու ոչ ես, ոչ էլ մաման չեն կարա Թամարիկի անկեղծությունը կասկածի տակ դնենք Ու Թամարիկը շատ անկեղծ է մամայի հանդեպ Սրտացավ է Ու պարզա մաման չի կարա ասի մի արի, մի գնա, հասկանում ես Չէ հրո, դու ուղղակի հիմա ուզում ես Թամարին արդարացնես Այսինքն Հրո դու Թամարին տանել չես կարողանում Ու իրա ձեր տուն գալը քո համար նորմալ չի Լավ, ես մամային կասեմ Էլ չի զանգի, չի կանչի Թամարին Ախր այդ չի թեման Թեմա ընդհանրապես չկա Արկո Դու ուզում էիր, չէ, հանդիպենք Դե դուրս արի, ես կզանգեմ կասեմ որ կես
Դու հիմա դուրս ես գալիս ես պատմությունից, ու կյանքում չես խառնվում, հրը։ Չէ, Արկո, նորից նույն սխալը մի կրկնի։ Իրոն քո ընկերն է, ու դու իրան լավ ես ճանաչում։ Լուրջ եմ ասում, դեմքիդ նայում եմ ապրելս չի գալիս։ Տենց ես խոսում, որովհետև կյանքում սիրարված չկաս։ Այդ ինչ կապ ունի։ Եթե պետքա սիրեմ ու սենց տառապեմ, ում ա պետք այդ սերը։ Ինձ հրը։ Ինձ ա պետք։ Ես առանց այդ սիրո չեմ կարում ապրեմ։ Չէ, այդ արդեն կախվածություն է։ Չէ, կախվածություն չի։ Ցանկացած մարդ հանուն ինչ-որ բանի է, չէ՞ ապրում։ Ինչ-որ իմպուլս է պետք, որ առաջ գնա, ապագայի մասին մտածի։ Իմ իմպուլսն էլ Թամարն է։ Առանց իրա ես ոչ մի բան չեմ ուզում անել։ Ես չեմ հասկանում։ Մեզ խանգարող ոչ մի բան չկա։ Եթե սկզբում մտածում էի, որ չենք համապատասխանում իրար, կամ դիրքերը տարբեր են։ Մտածում էի, որ ընտանիքի անդամները չեն ընդունի ինձ, բայց հիմա հասկանում եմ, որ տենց չի։ Մակարը ամեն ինչ անում է, որ ես Թամարի կողքը լինեմ։ Ինքն ասում, որ հենց ինձ է ուզում Թամարի կողքին տեսնի։ Մարոնը ասում, Սուսանն ասում։ Միակ խանգարող բանը Թամարի վախերն են։ Արկո չեմ ուզում քեզ հիասթափեցնել։ Բայց հնարավոր է, որ այդ ուղղակի վախեր չեն։ Կարող է Թամարի զգացմունքներն են փոխվել, կամ էլ չի եղել զգացմունք։ Խոսա հետը, ու իմ խորհուրդը քեզ։ Խոսա առանց ինչ-որ բան ակնկալելու, առանց ինքդ քեզ համոզելու, որ այդ ուղղակի վախել են։ Լսի իրան։ Ու հետևություններ արա ըստ իրա ասացի, այլ ոչ ըստ քո ուզածի Արկո։ Մարո մենակ ես։ Մակարը ճանապարհին է, Արկոյի հետ գալիս են ընտրելու։ Տոման տանը չի իմանաս, ու չգիտեմ ուր ա գնացել, բայց հուսով եմ, որ ես տեղյակ ա պահել։ Սուսանի մոտ է։ Պարզ է։ Զանգեմ, որովհետև ինքը վաղուց պիտի տանը լիներ։ Հա, մամ։ Տոմ, դեռ Սուսանի մոտ ես։ Մամ կներես չստացվեց գալ։ Բայց ես սպասում էի, որ գոնե կզանգես։ Չես ուզում տուն գալ։ Մամ, ես երևի մի քիչ էլ կմնամ։ Դե Մարիին էլ եմ ուզում տեսնել։ Շատ ուշ չի լինի։ Դե եթե շատ ուշ լինի, կմնամ այստեղ։ Պապա էր զանգել։ Ուզում էր, որ բոլորս միասին ընտրենք։
ու ասաց, որ հնարավորինս շուտ տանը կլինի։ Կամ ես չեմ ուզում, որ ինքը նորից նեղվի, նոր եք հաշտվել։ Մամ, դե ես օտարի տանը չեմ, եթե պետք լինի, կզանգեմ պապային կասեմ, որ այստեղ եմ մնում։ Տոմարի այսպես անենք, որ ոչ մեկին չնեղացնենք։ Սուսանին ու Մարիին հրավիրի մեր մոտ ընտրելու։ Բոլորս միասին կընտրենք։ Դե չգիտեմ, մամային դժվար է համոզելը, գիտես։ Փորձի Տոմ, փորձի, կզանգես տեսնեմ ինչ եղավ, լավ։ Լավ, մամա ջան, լավ։ Բամակարն ասել էր, որ այդ տղայի հետ է գալու։ Արկո էր, հա, անունը։ Բա ինչի Տոմային չասեցիր։ Դե որ ասեի հաստատ չէր գա։ Արկո, ես քեզ 1000 անգամ ասել եմ, որ ես սանց թեմաների մեջ չկամ։ Հա, ես կյանքում ոչ մեկի չեմ սիրել։ Ու դրա համար իմ ասածները կարող է քեզ ապուշություն տվան։ Բայց ես կողքից եմ նայում ես իրավիճակին ու տեսնում եմ, որ դու տառապում ես։ Սպասում ես պատասխանի, բայց չես ուզում լսել այդ պատասխանը։ Պատրաստ չես լսելու այդ պատասխանը։ Մի քանի օր առաջ ուրիշ բան էիր ասում։ Ասում էր, որ պիտի հասնեմ ուզածից, միջև վերջ գնամ։ Արկո, սխալ մի հասկացի իմ ասածը։ Ես չեմ ասում մի պայքարի։ Բայց պայքարելու համար մարդուն հույս է տալիս այն հավատը, որ հաստատ հաղթելու է, հասնելու է իր նպատակին։ Բայց ես տեսնում եմ, որ դու կասկածում ես։ Ու ստացվում է, որ քո պայքարը իմաստ չունի։ Հա, ամեն ինչի համար էլ կարելի է պայքարել, բայց պետք է վստահ լինես, որ հաստատ հաղթելու ես։ Ու ամենակարևորը, պետք է իմանաս, որ կողքիդ կա մեկը, ով քո հետ հավասար պատրաստ է պայքարելու, որ երկուսդ էլ նույն բանն եք ուզում։ Կամ գոնե պետք է իմանաս, որ այն մարդը, ում համար պայքարում ես, ուզում է, որ պայքարես։ Բարև ձեզ։ Բարև։ Ես էլ ընկերուս էի սպասում կողքի սրահում։ Նստի։ Չեմ խանգարի։ Չէ, արի նստի։ Ճիշտ ժամանակի եկար։ Կարող է երկուսով միանանք ինձ վերջապես խելքի բերեք։ Եթե խոսքը խելքի բերելու մասին է, ուրեմն Թամարիկից էիք խոսում։ Հա, իմ ու Թամարի բարդ հարաբերություններից։ Ես մենակ մի բան կասեմ։ Այս ամեն ինչի մեջ մենակ մի բան է կարևոր։ Որ Թամարը սիրի քեզ։ Ու եթե սիրում է, քո խնդիրն է Արկո իմանալ ինչն է իրան խանգարում, որ քեզ իրան մոտ թողնի։ Իսկ եթե չէ, ուրեմն ամեն ինչ անիմաստ է դառնում։ Այլ ավել բան չեմ ուզում ասեմ, առանց եթե շատ խառնվեցի այս թեմային։ Ասեմ հեչ դուրս չի գալիս այս խորհրդատուի դերը։ Մակարն է, կներեք խոսամ գամ։ Ինչ։ Սխալ ես անում։ Դու հիմա պետք է անկեղծ լինես Արկոյի հետ։ Ինչի ես խաբում։ Թամարիկը Արկոյին չի սիրում։ Իսկ դու ինչ գիտես։ Գիտեմ։ Ես խոսել եմ Թամարիկի հետ։ Ու Թամարիկն ասաց, որ Արկոյին վերաբերվում է զուտ որպես մանկության ընկեր, ուրիշ ոչինչ։ Հերո մենք պետք է անկեղծ լինենք Արկոյի հետ։ Ախր ես տեսնում եմ, որ դու վստահ ես, որ Թամարիկը Արկոյին չի սիրում։ Չէ, ես հաստատ չգիտեմ։ Ես հաստատ գիտեմ մենակ այն, ինչ ինձ է վերաբերվում։ Հերո Արկոն տառապում է։ Ու այդ տառապանքը գնալով ավելի անտանելի է դառնում։
Մի բան է, երբ որ համոզում ես ինքդ քեզ, որ քեզ սիրում են ու դիմացնիդ պահվածքի համար արդարացումներ ես փնտրում ու լրիվ այլ բան է, երբ որ կարողանում ես ուղիղ նայել իրավիճակին։ Արկուն կտրվել է իրականությունից ու դրա մեղավորը նաև մենք ենք, որովհետև խղճում ենք Արկոյին, ասում ենք պայքարի, պահի, բայց ինչի համար պայքարի, երբ որ պայքարելու ոչ մի բան չկա։ Հերո, եթե ուզում ես ընկերոջդ լավություն անես, խոսի հետ։ Խոսի համոզի թող մոռանա Թամարին։ Ես լսեցի, որ դու ասացիր, որ քեզ դուրս չի գալիս խորհրդատուի դերը։ Արա վերջին լավությունդ, խնդրում եմ։ Ես շատ եմ անհանգստանում Արկոյի համար։ Լավ, ես գնամ։ Երևի ընկերուհիս արդեն չկա։ Ով էր։ Մաման է, հա։ Հա, երևի արդեն ուզում են, որ հետ գնաս տուն։ Տաքսի կանչեմ։ Կգաս հետս։ Իմաստը Թամար։ Մամ, խնդրում եմ, էլի ասա, որ կգաս, որովհետև մամային արդեն ասել եմ, որ գալու ես հետս։ Իզուր էլ ասել ես։ Մարին մի քիչ հետո տուն է գալու։ Մամ, Մարիին կզանգենք, կասենք, որ սալոնից մի անգամից գա մեր տուն։ Ախր Թամար, դու գիտես, որ ես այդ տանը, այդ սեղանի շուրջ ինձ լավ չեմ զգում։ Մամ, տենց մի ասա, էլի, խնդրում եմ քեզ։ Համել ես քեզ որպես հյուր եմ հրավիրում, ընթրիքի։ Թամար, ինչ զգում եմ, էդ էլ ասում եմ։ Չեմ ուզում խաբել։ Համել չեմ ուզում, որ Մարոն ու Մակար մտածեն, ես քեզ ինձ մոտ եմ պահում։ Չեն մտածի։ Հաստատ տես չեն մտածի, եթե դու հիմա իմ հետ գաս։ Մամ, ես անընդհատ ուզում եմ զգամ քո ներկայությունը։ Ուզում եմ խառնվես իմ կյանքին, իմ որոշումներին։ Դու ունես այդ իրավունքը, մամ։ Ասա, որ կգաս։ Սրտաճմլիկ տեսարանը։ Սիրտս լցվեց։ Հիմա ինչ եք հիշել։ Բարև, Մարի։ Բարև, ո՞նց ես։ Լավ եմ։ Մամ, ուտելու ինչ ես սարքել, սոված մեռնում եմ։ Չնայած ինչ եմ ասում, երևի Թամարիկին տեսել ես, տենց ոտքերդ թուլացել է, բան չես սարքել, չէ։ Այսօր տանը չենք ընտրելու։ Գնում ենք Մարոյից տուն։ Լուրջ ես ասում։ Բախտս բերեց։ Շնորհակալ եմ, մամ։ Գնաց անին։ Հա, ասեց ընկերոյին չի գալու։ Մակարն էր։ Հասկացանք, մի անգամ արդեն ասել ես։ Պիտի հանդիպեինք։ Օֆիս պիտի գնայի, ասում ա տուն արի։ Հա, հանդիպի, ինչ ա եղել։ Ինչ ես սենց խառնվել իրար։ Արկո, ինչ ա եղել։ Այդ մարդու ներկայությունը տենց ազդում ա վեր այդ։ Չէ, հակառակը։ Իր այդ շատ հեշտ է աշխատել։ Ուղղակի չգիտեմ Թամարը իրան ոնց կպահի։ Արկո, դու այդ մարդու հետ ուղղակի աշխատում ես։ Թամարիկը ինչ կապ ունի։ Հերո, երկուսս էլ գիտենք, որ այդ աշխատանքը ինձ ավելի շատ պետք է Թամարի կողքին լինելու համար։ Ոնց որ երեխա լինես, լուրջ եմ ասում։ Թամարը իմ ներկայությունից նեղվում է։ Ես այդ զգացել եմ ու մի անգամ չէ։ Դե եթե տենց է հակառակը արա։ Սկսի ավելի քիչ ուշադրություն դարձնել։ Ու կտենաս, որ ավելի կարևոր կդառնաս իր համար։ Այս գործն էլ կօգնի քեզ այդ հարցում։ Մեկ-մեկ մտածում եմ, որ չպիտի համաձայնվեի։ Արկո, գործը գործ, սերը սեր։ Իրար հետ մի խառնի։ Այս քո մասնագիտությունն է ու շատ լավ հնարավորություն է առաջ գնալու համար։ Ես տեսնում եմ, որ քեզ դուր է գալիս, որ դու ուզում ես աշխատես։ Նենց մի արա, որ ոչ Թամարիկ լինի, ոչ էլ աշխատանք։ Ու վերջում պարզվի, որ այսքան էներգիան կա քո մեջ, այս տարիքում անիմաստ տեղը վատնեցիր։
Այսքան որ ես եմ խոսում փիլիսոփայում, կարող եմ մի հատ գիտական թեզ գրեի սիրո մասին, լուրջ եմ ասում։ Լավ, արի դուրս գանք։ Ես քան նման պարապ մարդ չեմ, հազար հատ գործում եմ։ Մարի, պայուսակս հետդ կբերես, հա? Հա։ Արկո չես նեղանում, չէ՞ որ չեմ առաջարկում Թամարես տուն տանեմ։ Չէ, հանգիստ է։ Համել էլի շատ կա։ Դե դուխը տեղը բա, այսքան չխոսացիր, որ սենց խեղճ կանգնես։ Հələ ուղղակի հասել եմ մի հատ կետի, որ առաջ գնալու տեղ չկա։ Չկա տենց բան, Արկո։ Հավատա դու ես որոշում։ Քո առաջ դռներ փակես։ Դու ես ընտրում առաջ գնալ թե հետ։ Դե գնացի։ Նա մտա խոսի։ Արկո, դու գոնե մի անգամ անի աչքերի մեջ նայել ես։ Նայ ու կտեսնես իսկական սերը ոնց է լինում։ Հերո։ Այդ աղջիկը սիրում է քեզ։ Բայց վերջեր ոչ մի բան չեմ ասում։ Ու ինձ էլ չխառնես այս թեմաների մեջ։ Բայց գիտես, մնացած ցանկացած հարցում ես կամ։ Ուշանում են, Մարո։ Դե զանգեցին ասցին, որ հեսա հասնում են, օրը կհասնեն։ Գիտի, որ Արկոն մեր տանն է։ Չհասցրեցի ասեմ։ Բարև ձեզ։ Բարև Սուսան ջան։ Բարև ձեզ։ Չգիտեի, որ հյուրեր ունենք։ Տոմա, Արկոն քո ընկերն է։ Ու նաև իմ գործընկերն է։ Ձեզ էինք սպասում, որ նստենք հաց ուտելու, պապան ու Արկոն քաղցած են, եկեք միասին սեղան գցենք, լավ։ Ինձ կներեք ես բարձրանամ վերև հագուստս փոխեմ, լավ։ Սուսանը ինձ կօգնի, կօգնես։ Իհարկե։ Միշտ իրենք սեղան կգցեն, արի գնանք իմ աշխատասենյակ։ Մի քանի բան կա քննարկելու։ Արի։ Ես գիտեմ, որ ձեզ հաճելի չի, որ ես հիմա ստեղ եմ։ Մի գերագնահատիկ ես։ Դե կարևորը գրիգը տանը չի, անհանգստանալու պատճառ չունեք։ Նորից կրկնեմ, այն ինչ որ նոր ասեցի, մի գերագնահատիկ ես։
Մամ ջան, այս ինչ ես անում, ինչի պարկած չես մամ։ Անընդհատ ոչ եմ պարկել, բանես։ Դու չլսեցիր երեք բժիշկը ինչ ասեց։ Ես արդեն պիտի վեր կենամ, պիտի աշխատեմ, պիտի քայլեմ։ Ես հիմա ինձ պարկած եմ արդեն վատ զգում։ Հասկացանք, մամ ջան։ Բայց բժիշկը չի ասել, չէ՞ որ առավոտից գիշեր ոտքի վրա մնաս։ Լավ էլի հրո։ Խնդրում եմ, ել չվերադառնանք այս խոսակցությանը։ Եթե ես ինձ վատը զգայի, ես չէի վեր կենա։ Թող ինձ գոնե պիտանի զգամ, խնդրում եմ։ Կներես, մամ ջան։ Ես գիտեմ, որ շատ եմ խոսում։ Որ կոպիտ եմ ասում, այն ինչ կարող եմ հանգիստ ասել։ Բայց ես անհանգստանում եմ քո համար։ Ես չեմ ուզում դու քեզ վատ զգաս։ Չեմ ուզում նեղվես, մամ ջան։ Այ ես գիտեմ ինչ ես ուզում ասես։ Ես գիտեմ, որ քո համար գնելուց հետո շատ դժվար է ժպտալ։ Գիտեմ, որ այդ ժպիտը շատ քեզ դժվար է տրվում, մամ ջան։ Գիտեմ, որ ժպտում ես իմ համար, եթե ժպտում ես, բայց ես անհանգստանում եմ, մամ։ Ես ուզում եմ դու լավ լինես, ու շատիր լինես, մամ։ Ես գիտեմ, որ դու ամեն ինչ անում ես, որ ես շարունակեմ ապրել, մամ։ Ուրեմն լավ եղի, մամ ջան, իմ համար լավ եղի։ Դա իմ համար կարևոր մենակ է, լսում ես։ Ինչ ես մենակ են թողել։ Մակարին զանգեցին։ Հա, հասկացա։ Եթե եկել ես ինձ զբաղացնես, ընդհանրապես կարիք չկա։ Գնա գործեր հետ։ Լսի չէ, ուղղակի ուզում եմ իմանամ դու միջև հիմա հույս ունես, որ Թամարիկի հետ ամուսնանալու ես։ Ամեն անգամ հենց բերանդ բացում ես, սկսում եմ հասկանալ ինչի է Հրոն ուզում քեզ սպանի։ Իսկ Հրոն շատ չի մի քիչ բոլորիս կյանքում։ Հատկապես Թամարիկի։ Ինչ ես խոսում։ Գնա գործերիդ, հա։ Մենակ չասես, որ չես նկատել, որովհետև կմտածեմ, որ դու իրոք միամիտ ես ու ես էլ չեմ նկատել։ Լսի դու տանը գործ չունես։ Գնա մամայիդ կամ մորքուրիդ օգնի, մենակ գնա ստեղից։ Ես տանը գործ ունեմ, բայց ես ուզում եմ քեզ օգնեմ։ Եթե ինչ-որ բան անելու ես, խնդրում եմ շուտ արա, արագ արա, որովհետև հետո կարող է ուշ լինի։ Թամարիկը մինչև ականջների ծայրը սիրահարված է Հրոյին, ոնց չես հասկանում։ Ու տենց պետք չի իմ հետ ատելությամբ խոսել։ Ես ուզում եմ օգնեմ քեզ։ Ես ուզում եմ նենց անեմ, որ դու ամուսնանաս Թամարի հետ։ Երևի ես գնամ, որովհետև դու գնացող չես։ Սպասի, հա, մի րոպե։ Տես ինչ հա։ Այս Թամարիկի պայուսակի միջից եմ գտել։ Սիրող մարդը սենց պետքա լինի։ Սիրած մարդու նկարը հետը միշտ պետքա ման տա։ Լավն է, չէ՞։